Բարև ձեզ, ձեր հետ Արմդեմոսն է և մենք շարունակում ենք ստուգել երևանցիների գիտելիքները։ Առաջինը շատ հեշտ հարց է, ինչ լեզվով են խոսում Բրազիլիայում։ Բրազիլերեն, իտալերեն, չգիտեմ։ Մի քիչ մոտիկ է, եվրոպական լեզու է, այո։ Բրազիլիա, երևի անգլերեն, հա։ Ճիշտ է։ Բրազիլիայում իմ կարծիքով իսպաներեն են խոսում։ Ահա, իսկ չէ, իսպաներեն չէ։ Բրազիլերեն։ Տենց լեզու չկա։ Ինչ լեզու են խոսում Բրազիլիայում։ Հիմնականում կարծեմ պորտուգալերեն։ Ճիշտ է։ Չգիտեմ։ Խաբար չունես вообще։ Չէ, պորտուգալերեն։ Պորտուգալերեն։ Ինչ լեզվով են խոսում Բրազիլիայում։ Իսպաներեն։ Իսկ ավելի կոնկրետ։ Իսպաներեն։ Չէ, դե իսպաներենը լիքը դիալեկտներ ունի։ Չգիտեմ։ Լավ, նորմալ է։ На испанском. Правильно։ Ինչ լեզվով են խոսում Բրազիլիայում։ Պորտուգալերեն։ Ճիշտ է։ Պորտուգալերեն։ Այո։ Իսկ որ ազգի ներկայացուցիչ է եղել Ադոլֆ Հիտլերը։ Գերմանացի։ Իսկ արմատներով։ Արմատներով չեմ կարող ասել։ Միգուցե ավստրիացի։ Ճիշտ է, ավստրիացի։ Գերմանացի։ Какой национальности был Адольф Гитлер? Немец. Немец. А по корням? Еврей. Գերմանիա։ Չէ։ Չէ, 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 գերմանացի չի։ Չեմ անցել ճիշտն ասած տենց բաներ։ Ինքը ավստրիացի է, հե։ In the world. In Germany. King. Yes. King of Germany, yeah. King, no, King Germany. King world. King of the world. Yes. Yes, okay. Yes. Որ ազգի ներկայացուցիչ է եղել Ադոլֆ Հիտլերը։ Կարծեմ գերմանացի, գերմանացի երևի։ Իսկ արմատներով։ Հիշում եմ, որ ուրիշ շատ չեմ կարող ասել։ Ինքը իրանց դեմ հələ մեծ Հրեաների, հրեա։ Այո, այո, այո։ Այո, իսկ Մի ասեմ հրեա, բայց ինքը քանի որ հրեաներին բնաջնջող մարդ էր, կասկածեցի։ Դե տենց պարադոքս է ստացվել։ Գերմանացի։ Գերմանացի։ Իսկ արմատներով։ Հրեա։ Էդի իրա ազգը չի։ Հիտլերը։ Գերմանացի։ Իսկ ավելի կոնկրետ արմատներով։ Չեմ հիշում։ Չէ, Գերմանիայի կողքն է պետությունը։ Ա, Գերմանացի, օքեյ, չգիտեմ։ Լավ, թող լինի գերմանացի։ Գերմանիայի կողքը։ Այո։ Ֆրանսիացի չի կարա լինի։ Չէ, ֆրանսիացի չէր։ Բելգիացի։ Դե համարյա մոտիկ ավստրիացի էր։ Իսկ ով է եղել Իոսիֆ Ջուգաշվիլին։ Չգիտեմ, պատասխան։ Շատ-շատ հայտնի պոլիտիկական գործիչ է եղել։ Սովետական միությունի ժամանակ։ Չէ, չեմ հիշում։ Չեք հիշում։ 53 թվին մահացել է։ Օ, չէ, չէ, հաստատ։ Вообще միտք չկա։ Լավ, кто такой Иосиф Джугашвили? Сталин. Да, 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 правильно, правильно. Иосиф Виссарионович. Иосиф Виссарионович Джугашвили, правильно. Տենց է։ Ինքը Սովետի միությունը գիտես, չէ՞։ Այ իրա ինչն ա եղել։ Ներկայացուցիչ։ Հա, հա, ճիշտ է։ Ով է եղել Իոսիֆ Ջուգաշվիլին։ Ստալինը։ Ճիշտ է։ Ճիշտ է, ճիշտ է։ Վրացի, հա։ Վրացի, բայց ինչ է արել, ինչով է հայտնի։ Չգիտեմ։ Չեք կարող ասեք, հա։ Ով է եղել Իոսիֆ Ջուգաշվիլին։ Իոսիֆ Ստալինը։ Ճիշտ է։ Ով է նկարի վրա։ Մի վայրկյան։ Վայ, չեմ կարող հիշեմ։ Это был кубинский Да, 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 революционер. Да, да. Сейчас вспомню имя. Че? Че Гевара. Да, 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 правильно. Պրինտեր կան, սաղ ֆուտբոլկեք են հագնում, մայքեք են հագնում իրա հետ։ Չեմ կարող հիշեմ, բայց ես էլ ունեմ տենց մայկա։ Պասը։ Ամերիկայի առաջին պրեզիդենտը, չէ, իտալացի, այն Կուբայի վրա։ Ա, բանը, լավ, Կուբայի առաջի առաջնորդը։ Այո, այո։ Չէ։ Չե Գևարան։ Այո, այո, սա Չե Գևարան է։ Ո՞վ է Չե Գևարան։ Չգիտեմ։ Խաբար չես, ֆուտբոլկեքը որ կան իրա վրա պրինտ, ասենց խփած Չե Գևարան է, այդ ո՞վ է։ Չե Գևարան։ Ինքը մի հատ կասեք, որ ազգից է։ Ինքը Կուբայից է։ Կուբայից չէ։ Ո՞վ է այս նկարի վրա։ Չե Գևարան։ Գիտեք։ Չե Գևարան։ Ճիշտ է։ Ո՞վ է նկարած։ Այս հակեք։ Չե Գևարանը։ Ճիշտ է, Չե Գևարանը։ Չե Գևարա։ Չե Գևարա։ Ո՞նց եք դուք վերաբերվում գետրոսեքսուալներին։ Տանել չեմ կարողանում ուղղակի։ Вообще ոչ մի։ Իսկ ինչ կլիներ, եթե իմանայիք մի օր, որ ձեր ամենամոտիկ ընկերը այդպես է։ Կատեի նրան ուղղակի։ Вообще։ Դե լավ։ Как вы относитесь к гетеросексуалам? Я к ним не отношусь. Вообще никак? Ну, А, ладно, такой вопрос. Что было бы, если бы вы узнали бы, что ваш самый близкий друг гетеросексуал? А гетеро это когда как? Ну, в вашем понимании это когда как? Я отношусь к тем людям, когда мужчина и женщина. Ну вот, правильно, это гетеросексуалы, да, да, да. Ո՞նց եք դուք վերաբերվում գետրոսեքսուալներին։ Նորմալ։ Իսկ ինչ կլիներ, եթե մի օր ձեր ամենամոտիկ ընկերը գար ասեր, որ ինքը գետրոսեքսուալ է։ Չէ, սեռական խտրականություն չենք ընդունում ընդհանուր։ Նորմալ է։ Դե всё, լավ է, ավելի։ Շատ բացասական։ Իսկ ինչ կլիներ, եթե ձեր մոտիկ ընկերը գար ասեր, որ նա գետրոսեքսուալ է։ Ես իր հետ այլևս չէի շփվի։ Ճիշտ էլ դուք կանեք։ Ո՞նց ես դու վերաբերվում գետրոսեքսուալներին։ Ճիշտ ասած, եթե տեսնում եմ, вообще սենց այն որ չեմ է խոսում հետները։ Իսկ ինչ կլիներ, եթե քո ամենամոտիկ ընկերը մի օր քեզ մոտիկանար ու ասեր՝ ես գետրոսեքսուալ եմ։ Հեռու կգնայի իրանից։ Вообще, բա չէր խփի մի հատ։ Պրոստը հեռու կգնայի, հետը չի խոսա։ Զզվում եմ։ Շատ։ Չէ, գետերո չէ, հոմոների Հոմոներ, զզվում։ ճիշտ է։ Գետերո նորմալ։ Նորմալ է, այո։ Նորմալ է։ Ներողություն։ Կարաս ասես Չայկովսկի ամենահայտնի բանաստեղծությունը։ Ամենահայտնի։ Դուք անցել եք հաստատ երկրորդ դասարանում սաղ սովորել եմ։ Ամենահայտնի։ Սաղ անցնել են, սաղ անցել են։ Չեմ կարող ասել։ Չայկովսկի ամենահայտնի բանաստեղծությունը։ Դպրոցում սաղ առաջ երկրորդ դասարանում այդ սովորել են։ Չէ, հաստատ չեմ հիշում։ Հաստատ, իսկ գոնե բառեր կարաք հիշեք, եթե ես դες հուշեմ։ Ինչ բանաստեղծություն ես հիշում, լավ։ Ռուսերեն։ Ռուսե։ Вообще։ Ես դե ռուսերենից ճիշտն ասած մի քիչ վատացա, որտեվ Ամերիկայում ապրեցի, էլի մի տարի, երկու տարի, տենց։ Դեցի դեմ քեզ։ Կարաք ասեք Չայկովսկի ամենահայտնի բանաստեղծությունը։ Չէ, չեմ կարող։ Ինչու՞։ Որտեվ հիշողություն չունեմ արդեն։ Вообще չեք կարող ոչ մի հատ է հիշեք։ Դե Կարապի լիճը բալետ կա, ճիլկունչիկ, բալետներ կա, բայց բանաստեղծություն չեմ կարող հիշեմ։ Լավ, Չայկովսկին բանաստեղծ չի։ Չայկովսկի ամենահայտնի բանաստեղծությունը։ Չայկովսկու բանաստեղծություն։ Այո, Ընդհանրապես ես իրանց բանաստեղծություն չեմ հիշում։ չեք լսել։ Չէ։ Ну, դպրոցում միշտ անցնում են։ Չայկովսկու Կարապի լիճը գիտեմ, բալետը, բայց ինքը որ ինչ որ բանա գրել, բանաստեղծություն ստոնոր Չեք հիշում, հա։ Չէ։ Լավ, ոչ նորմալ է, ոչ մեկ չի հիշում։ Հա, դե ինքը հայտնի Լավ։ կոմպոզիտոր։ У Чайковского есть стихи? Չայկովսկին կոմպոզիտոր է, բանաստեղծություն չունի։ Մերսի որ դիտեցիք այս վիդեոն մինչև վերջ, ձեր հետ անդեմոսներ, լայքեք եւ տարածեք այս վիդեոն։ Մերսի որ դիտեցիք այս վիդեոն մինչև վերջ։ Ապա մի րոպե սպասենք կարմիրը խփի նոր նկարի, էլի։ Դրեք լայքեր եւ տարածեք այս վիդեոն սոցիալի սեթերում։ Քրիստն ինչքան մարդ մնաց։ 4 հոգու նկարել ենք։ Մի երկու հոգու է նկարենք։ Քելիմա չէ, էլի, բայց չեմ կարա սոված։ Տաշիր։ Ինչ կասես։ Լավ, էլի քել։ Безумная мечта в раба мужчину превращает красота. И после смерти мне не... Կներեք, չեք կարա սոցապրոսը մասնակցեք, չէ։ Բարև ձեզ, կարող ա ուզենաք սոցապրոսին մասնակցել։ Սոցապրոսին։ Մերսի, որ դիտեցիք, ձեր հետ Armdemons-ներ։ Քրիս, մի հատ է նկարի, Armdemons ասեցի։ Բայց ջոգիր խորած, եթե Armdemons նույն բանն ա ստացվում, էլի։